Բարև բոլորին, այս տեսանյութում ապրիլի 6-ի լավագույն ժամերն են և իհարկե գույները։ Բոլոր կենդանակերպի նշանների համար։ Խոյեր, դեղինը ձեր հաջողակ գույն է այսօրվա համար, իսկ առավոտյան ժամը 8-ից մինչև 10-ը ընկած ժամերը ձեզ համար բարենպաստ են։ Ցուլեր, սպիտակը ձեզ համար այսօրվա երջանիկ գույնն է։ Եվ 17:00-ից մինչև 18:30 րոպեն ընկած ժամանակահատվածը դրական լիցքեր կհաղորդի ձեզ։ Եկվորյակներ, ձեզ համար բարենպաստ են ժամը 18-ից մինչև 3:20, իսկ գույնը այսօրվա համար մանուշակագույնն է։ Խեցգետիններ, կապույտ երանգը ձեզ համար հաջողակ գույն է այսօր, իսկ բարենպաստ ժամը դա 14-ից մինչև 16:00 է։ Արուսներ, ձեզ համար այսօր կարևոր գույնը, բախտավոր գույնը դա սպիտակն է, իսկ ժամը 17:30-ից մինչև 18:30 ռոպեն։ Կույսեր, այսօրվա հաջողակ գույնը դա արքայական կապույտն է, իսկ 15:00-ից մինչև 16:00 խուսափեք կարևոր գործերից, քանի որ կարող է ձեզ համար անհաջող լինել։ Կշարքներ, ձեզ համար ամենահաջողակ գույնը դա կանաչն է, իսկ ժամը 13:30 ռոպեից մինչև 14:15 ռոպեն։ Կարիչներ, ձեր բախտավոր գույնը այսօր դեղինն է, իսկ ժամը 11:30-ից մինչև 13:00։ Աղեղնավորներ, ձեզ համար բարենպաստ ժամը 16:45 ռոպեից մինչև 17:30 ռոպեն է, իսկ գույնը շագանակագույն երանգը։ Այծեղջյուրներ, այսօրվա ձեր ամենաբախտավոր գույնը դա բեժ երանգն է և ժամը 15-ից մինչև 17:00։ Ջրհոսներ, այսօր մինչև 15:00 ձեզ համար անբարենպաստ է։ Բարենպաստ են 15:00-ից հաջորդող ժամերը, իսկ գույնը կանաչ երանգն է։ Ձկներ, այսօրվա ձեր հաջողակ գույնը կանաչ երանգն է, իսկ ժամը 16:00-ից մինչև 18:00։ Այսքանը սիրելիներս, լավ եղեք։